Ները չեն համապատասխանում իրականությանը, շնորհակալություն։ Նախ պարոն Հովանեսյան, այսինքն դու գտնում եք Նիկոլ Փաշինյանը այնքան անսխալական է, որ ոչ թե իր սխալների համար է ներողություն խնդրում, այլ նախկինների սխալների համար է ներողություն։ Արգելի լրագրող, ես եւս մեկ անգամ բացատրեմ, վարչապետի գրառումը կարդացեք նորից։ Ես գիտեմ այդ կոնտեքստում։ Եւս մեկ անգամ նորից ու նորից։ Եվ կտեսնեք, որ վարչապետը ներողություն է խնդրում Հայաստանի բոլոր իշխանությունների անունից, այդ թվում նաև մեր։ Շնորհակալ եմ ձեր մեկնաբանության համար, լավ, ինչև է։ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Սրբազանը հայտարարեց, որ այնպես չի, որ ասում ենք, որ այս իշխանությունները պիտի գնան, կարող եք… Ներողություն, ով հայտարարեց։ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել Սրբազանը հայտարարեց, Միքայել Աջապահյան։ Հա, Աջապահյանը։ Կոչումով ենք մենք դիմում, հայտարարեց, որ այնպես չի, որ այս իշխանություններին ասում եք, գնաք, դուք կարող եք մնալ, ուղղակի պիտի ապաշխարեք, ինձ հետաքրքրում է, դուք պատրաստվում եք ապաշխարել, թե ոչ, և մի հարց էլ, եթե կարելի, այդ էսեք կառավարությունը վերջերս է ընդամենը հավանություն տվել սահմանազատման հարցերով հանձնաժողովի գործունեության կանոնակարգին, այն ուղարկել է ՍԴ, ու մարդկանց մոտ հարց է առաջանում այդ դեպքում, կիրանցում, որ սահմանազատումը ավարտվել է, ինչ հիմքով է ավարտվել, ինչքանով այն ունի իրավական ուժ, և ինչքանով կարող ենք հենվել արդեն այդ գործընթացի վրա, և մի հարց էլ, հատուկ հանձնարարություններով նախկին դեսպան Էդմոն Մարուկյան հայտարարեց, որ Զանգեզուրի միջանցքը չտալու այլ ընտրանքը Ղարաբաղը ուզելն է նոյեմբերի 9-ի փաստաթղթով, ինչը շատ ռեալ է, հատկապես երբ դեռ մեր դպրոցները կան Արցախում, նոր ենք դուրս եկել, մեր եկեղեցիներում դեռ մեր աղոթքներն են պատերի տակ ներծծված, այսպես ասած, հնարավոր է եւ լրիվ ռեալ է ուզել Ղարաբաղը վերադառնալ Արցախ։ Ինչ կասեք այս մասին, շնորհակալություն։ Աղոթքների ներծծված լինելու մասին դժվար թե կարողանանք որևէ բան պատասխանենք, այդ երևի դուք իմանաք, թե ինչ բանա աղոթքը ներին ներծծված լինելը, բայց ինչ վերաբերվում է Աջապանյանի ապաշխարելու մասին հայտարարությանը, նախ պետք է հասկանանք, իսկ պարոն Աջապանյանը եւ էլի որոշ հոգեորականներ իրենք պատրաստ են ապաշխարելու, իրենց ապաշխարելուց հետո նոր կարող ենք խոսել այլ ապաշխարման գործընթացներ ձևավորելու մասին, բայց ես կուզեմ, որպեսզի հենց լսենք իրենց ապաշխարելու մասին, Աջապանյանի, Գալստանյանի, Պողոսյանի եւ այլն, այդպես շարունակ, բավականին կան, բայց Սրբազան համակարգի մեջ Սրբազանների կան շատ արժեքավոր նաեւ հոգեորականներ, որոնք իմ կարծիքով ապաշխարելու խնդիր չունեն, այլ նրանք այդ թեմաներով չեն խոսում, խոսում են նրանք, ովքեր իրականում պետք է ապաշխարեն այդ հոգևորականների մասով։ Եկեղեցու պատերի շրջակայքում ինչ որ հնչեցրեցիք, դա ակնհայտ է, բայց նոյեմբերի 9-ի պայմանագիրը ունի 3 ստորագրություն, եւ Ռուսաստանի Դաշնությունը, Ադրբեջանը եւ Հայաստանը ամեն մեկը ունի պարտականություններ հրադադարի պահպանման ուղղությամբ։ Հիմա շատերը ասում են, ինչու դուրս չի գալի Հայաստանը, չի վերցնում իր ստորագրությունը, չէ, պետքա չվերցնի, որպեսզի մնացած խնդիրները, որոնք արկախված են, ինչ որ պահի հնարավոր լինի նաև դիվանագիտական ճանապարհով ստանալ լուծումների ճանապարհ կամ ճանապարհային քարտեզ, որի մեջ կարող է դիտվի նաև մեր արցախահայության հետ վերադարձի հնարավորությունը, որովհետև նրանք դուրս են եկել, որովհետև պայմանագրի մյուս երկու կողմը իրենց պարտականությունները այնուամենայնիվ չեն կատարել։ Հիմա եւ այդ պայմանագիրը ունի բավականին ներուժ։ Հիմա ինչ վերաբերում է Էդմոն Մարուկյանի հնչեցրած տեսակետին, Զանգեզուրի միջանցքի հետ կապված, միջանցքի հարցը շատ է շահարկվում, բայց այդ բոլոր հարցերը լուծվում է խաղաղության պայմանագրի տրամաբանության շրջանակում եւ մեր անվտանգության համակարգի զարգացման տեսանկյունից։ Այն ինչ որ արվում է այսօր, առանց թմբկահարելու, առանց ավելորդ լարվածություն առաջացնելու, եւ լարվածության օջախը մնում են Telegram-յան ալիքները եւ հետախուզական լրատվական կառույցները, շնորհակալություն։ Ես մեծ անդրադառնամ նաեւ Կիրանցի սահմանազատման process-ին։ Ճիշտ է, սահմանազատման հանձնաժողովների ուրեմն կանոնակարգը ուղարկվել է սահմանադրական դատարան եւ դրանից հետո կգա ազգային ժողով վավերացման, այսինքն մենք դեռ ժամանակ կունենանք բավականին մանրամասն միմյանց հետ խոսելու եւ քննարկելու այս գործընթացը, բայց մեր հանրության համար էլ ասեմ, որ կանոնակարգը ըստ էության հիմնականում տեխնիկական լուծումների մասին է, այսինքն մենք կարող ենք արձանագրել, որ դժվար թե գործ ունենանք հա սահմանադրության այդ խնդրի հետ, չնայած սահմանադրական դատարանի դաշտում է հարցը, սպասենք թե ինչ եզրակացություն կտա սահմանադրական դատարանը։
Ձեր հարցը շատ տեղին է, ինչու Կիրյանցի սահմանազատման պրոցեսից հետո նոր աշխատակարգը տեղ ունեցավ։ Նախ եկեք կոնտեքստը վերիշենք, թե ինչպես ուրեմն Տավուշում մենք սկսեցինք սահմանազատումը, նախ արձանագրելով, որ Տավուշի սահմանազատման գործընթացը Հայաստանի Հանրապետության ձեռքբերումն էր, որովհետև այն գյուղերը, որոնք շարունակում էին մնալ ուրեմն Հայաստանի զինված ուժերի վերահսկողության ներքո, բայց Հայաստանի միջազգային օրենքներ ճանաչված սահմաններից դուրս, ուրեմն շարունակում էին մնալ հրձիկ պատերազմի համար եւ միակ լեգիտիմ հնարավորությունը Ադրբեջանի համար Հայաստանի Հանրապետության վրա հարձակվելու։ Եվ ըստ էության սահմանները վերջնականապես գծելով, մենք վերջին ռիսկը Հայաստանի Հանրապետության վրա հարձակման, լեգիտիմ հարձակման վերացրել ենք եւ ունենք հստակ սահման, որից գոհ են Կիրյանցիները, Բաղանիսցիները, ոսկեպարցիները եւ այստեղ մենք խնդիր չունենք եւ կանոնակարգ ու աշխատակարգը ըստ էության սահմանազատման ձևավորվել է հենց այդ գործընթացում եւ հենց ուրեմն ընդգծվել է Ալմաաթայի հռչակագիրը, որով էլ հենց Կիրյանցում սա տեղի ունեցել։ Այսինքն մենք կարող ենք արձանագրել, որ Կիրյանցի սահմանազատումը նախադեպ էր, որի հիման վրա մենք ստեղծեցինք աշխատակարգը եւ դրա հիման վրա այն տարածելու ենք սահմանի ողջ երկայնքով։ Շնորհակալ եմ։ Ես մի բան ավելացնեմ, որ Կիրյանցում դպրոց է այսօր գործում, երկու շաբթը երեխաները գնացել են դասի։ Դա էլ է արդյունք։ Եվ երեխաները գնացել են դասի, որովհետեւ Կիրյանցի մեր հայրենակիցները վստահ են, որ իրենք ավելի պաշտպանված են, քան միջ սահմանազատում իրականացնելը։ Դա էլ է փաստ։ Արձանագրենք այդ փաստերը եւս։ Չնայած կասկածները շատ մեծ էր, որ դպրոցը չի գործելու, այդ պատը խնդիր չի լուծում, չնայած պատը շատ հոգեբանական խնդիր է լուծում։ Իրականում խնդիրը անվտանգային տեսանկյունից լուծում են զինված ուժերը եւ պաշտամարապահ զորքերը։ Եվ մի բան ավելացնեմ, եկեղեցին էլ մսկիթ չի եւ ինչպես դուք եք ասում, այլ աղոթքները ներծծված են այդ եկեղեցու պատերի մեջ։ Տիկինջաբեջան։ Վերջին հարցը ռուսական։ Ամենտեղից կարող են հարցակվել։ Բաքվից էլ կարող են հարցակվել։ Հրթիռների տեսքով, բայց խնդիրը խաղաղության հասնելն է։ Այդ հարցակումների խնդիրը այսպես չի էլի, որ աչքը տեսա որսորդների բան չի, քմահճուկ չի այդ կրակելը։ Նրանք պատերազմ են կամ պատերազմ չեն։ Նպատակը խաղաղության հասնելն է։ Իրանք գնում ենք այդ ճանապարհով վստահ կամ կասկածում ենք, որ խաղաղությունը խնդիր կարող լուծի։ Ոնց որ թե կասկածում ենք, ասում ենք խաղաղություն դա բառ է, թուղթ է, թղթի կտոր է։ Աստղի կտորի հետևում կանգնած են ուժային կառույցները, որոնք պետք է պահպանեն դա եւ միջազգային իրավունքը։ Այդ ամբողջը դրել ենք մի կողմ եւ այսպես ասում ենք, չէ, ստորագրելու են, մեկը հարցակվել են։ Այ հարցակվելու են, մենք էլ պետք է պաշտպանենք։ Հարցակողական պետք է պաշտպանենք։ Վերջին հարցը կարճ։ Միջերտում պարոն Հովանեսյան, գիտեք, ԵՄ ձգտող ուժերը արդեն ստորագրահ հավաքեն նախաձեռնել եւ 50,000 ստորագրություն հավաքելուց հետո իրենց հեղինակած Եվրոպայի միությանը Հայաստանի անդամակցության գործընթացի մեկնարկի մասին օրինագիծը խորհրդարան են ներկայացնելու, իշխող մեծամասնությունը ունի դիրքորոշում, արդյոք կողմ եք քվեարկելու այս նախագծին թե ոչ։ Մենք խորհրդարանական լսումներ ենք անցկացրել այս թեմայով հանրության կարծիքը լսելու համար։ Մեր գործընկերները օգտվում են ուրեմն այն գործիքակազմից, որը որ մեր օրենսդրությունն է տալիս, թող ստորագրահավաքը տեղի ունենա։ Մենք խոսել ենք մեր եվրոպական ձգտումների մասին շատ կոնկրետ, եւ մենք գործընկերների հետ շատ կոնկրետ շարունակում ենք այս խոսակցությունը, բայց մենք ելնում ենք իրողություններից եւ օբյեկտիվ իրականությունից։ ԵՄ-ը անդամակցել է շատ կոնկրետ պրոցեսներ եւ շատ երկար ժամանակ է ենթադրում, եւ ես այս պահին զուտ նախնական մեր հանրության համար, հա, որովհետեւ մեր հանրությունը նաեւ սիրում է կամ այս իրադարձությունները ստիպել են մի քիչ շատ ակնկալիք ունենալ միշտ, պետք է մի քիչ զուսպ լինենք ակնկալիքների առումով, ես ուղղակի ասեմ, որ պատմականորեն ԵՄ-ը անդամակցելու գործընթացում հանրաքվեն ամենավերջին քայլն է, ոչ թե առաջին, որովհետև կարող է հանրաքվե անես, պարզվի, որ Եվրամիությունում քեզ ոչ մեկ չի սպասում։ Իսկ ինչ վերաբերվում է մեր գործընկերներին, ապա մեր գործընկերների լեգիտիմ իրավունքն է օգտվել մեր օրենսդրությունից։ Մենք բոլորս ունենք եվրոպական ձգտումներ, ուրախ ենք, որ Հայաստանում կան էլի ուժեր, որոնք ունեն եվրոպական ձգտումներ, ձևը թե ինչպես Հայաստանի Հանրապետությունը կմոտենա Եվրամիությանը, կքննարկենք այս ողջ գործընթացների ընթացքում, այդ թվում նաև ստորագրահավաքի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Ավարտեցի։